Եվ մեր պետությունների համար, մեր ռեգիոնում ընդրություն կա կամ արևմուտքի հետ, կամ Ռուսաստանի հետ, կամ պետք է այնպիսի ներուժ ունենալ, որ նեյտրալ մնալ, ինչպես օրինակ որոշ չափով դեռ փորձում է անել Թուրքիան, փորձում է անել Վրաստանը, օրինակ Չինաստանը որոշ առումով նեյտրալ։ Մենք չարեցինք այդ երեք բանից որևէ մեկը։ Մենք չկարողացանք ոչ արևմուտքից ստանալ ինչ-որ ռեալ երաշխիքներ, արևմուտքի հետ կառուցել ամենտանգային հարաբերություններ, ստանալ գոնե երաշխիք մեր անվտանգության, մեր սահմանների, գոնե ինչ-որ սպառնալիք Ալիևին, որ եթե սկսվի հարձակում Հայաստանի վրա կամ Արցախի ժողովուրդը տեղանվի, լինելու են սանկցիաներ։ Անգամ դա մեզ չհաջողվեց, այսինքն տապալվեց մեր արևմտյան դիվանագիտությունը։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին և ՀԱԲԿ-ին, էլ չասեմ, դա էլ տապալվեց, բացարձակ տապալվեց, այսպիսի վիճակում ռուս-հայ հարաբերությունները, հայ-ռուսական հարաբերությունները երբևիցե չեն գտնվել։ Մի քանի օր առաջ էր, որ բացելած ծաղրում էին մեր ղեկավարին, դա շատ վիրավորական էր։ Միաժամանակ մենք խնդրում ենք Ռուսաստանից աջակցություն, և տեսակ այդ լրագրողի հարցը, անընդհատ զբաղվում եք հակառուսական քարոշչությամբ, ինչպես եք դուք մեզանից ակնկալում ինչ-որ օգնություն։ Այսինքն դա էլ տապալեցինք, ՀԱԲԿ-ի օգնությունից հրաժարվեցինք։ Եվ երրորդը, մենք չկարողացանք գոնե այնպիսի ներուժ ստեղծել, որ կարողանանք գոնե ինչ-որ ձևով մենք օգնենք մեզ, դա էլ չարվեց։ Ես գուցե տեղյակ չեմ, բայց վերջի 2.5 տարվա ընթացքում ես չգիտեմ ինչ են կարել մենք, որպեսզի որոշ չափով վերականգնենք մեր բանակի ներուժը և որոշ չափով կարողանանք պաշտպանել մեզ։ Որպես եթե մենք օգնություն ենք ընկալում որևէ մեկից, դուք չեք կարող ձեր ձեռները ծալել, հետ նստել և սպասել, որ մի ուրիշ երկիր գուցելու է ձեր հարցը, այդպես չի լինում։ Մենք այդ երեք բանից որևէ մեկը չարեցինք։ Հիմա այստեղ կա վտանգ, Իրանի դեմ կարող են սկսել օդային հարվածներ, դա մեծ վտանգ է և դա կարող է որպես պատրվակ օգտագործել Ադրբեջանի կողմից, պատրվակ ստեղծվի և հարձակման անցնի Ադրբեջանը, գուցե նաև փորձի Սյունիքը զավթել կամ այդ միջանցքը զավթել, դրա հնարավորությունը կա։ Եվ իհարկե այստեղ գնում է Ռուսաստան արևմուտք պայքարը։ Երկու պրոցես են գնում, երկուսն էլ բավականին վտանգավոր են, իսկ մենք չգիտեմ ոնց որ ինչ-որ հիպնոտիկ վիճակում լինենք, հիպնոզը տակ, մենք կարծում ենք, որ մենք դուրս այս աշխարհում չենք, ինչ-որ ուրիշ մոլորակի վրա ենք ապրում, մենք չենք հասկանում, որ այստեղից դեպի Թուրքիայի սահման ինչքան է, 40 կմ, 45 կմ, և այդ տարածքը կարելի է 24 ժամում, եթե 48 ժամում անցնել։ Մենք ապրում ենք ինչ-որ ուրիշ վերացական աշխարհում։ Վահ Խաչիկյան։